Քարոզիչի մասին. Եթե քարոզիչը իր նպատակը դարձնե մարդոց խոսիլ այն ինչ որ հաճելի է իրենց, որպիսի ուրախացնե զիրենք, այդ քարոզիչը կձախողի իր առաքելության մեջ, եւ ինչ է քարոզիչի մը առաքելությունը, եթե ոչ մարդիկ բերել Հիսուսի։ Քարոզիչի մը նպատակը մարդոց հաճելի եղածը խոսիլը չէ, այլ մարդոց օգտակար եղածը խոսիլը։ Եթե քուզավագից սիրածը տաս իրեն, փոխանակ իրեն օգտակար եղածը տալու, զինք կործանած չես լար։